Բարև ձեզ, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Սիրանույշ Պապյանն եմ, առաքիչիկա ժամերին կամփոփենք կարևոր իրադարձությունները։ Թուրքական լրատվամիջոցները գրում են, թե Նյու Յորքում սպասվում է Հայաստանի եւ Թուրքիայի ղեկավարների հանդիպումը, երկու երկրների ղեկավարների հանդիպումը կկայանա Թուրքիայի տանը։ Նիկոլ Փաշինյանն ու Էրդողանը Նյու Յորքում մասնակցում են ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 79-րդ նստաշրջանին։ Փաշինյան Էրդողան հնարավոր հանդիպման մասին հայկական կողմը դեռ չի մեկնաբանում։ Իդեպ Հայաստանում Եվրամիության դեսպանները այցելել են հայ-թուրքական սահման, նրանց ուղեկցել է Պետեկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանը եւ ներկայացրել անցակետի վերակառուցման աշխատանքները։ Ռուստամ Բադասյանը դեռ օգոստոսի 1-ին հայտարարել էր, որ Մարկարայի անցակետը պատրաստ է սպասարկելու երրորդ երկրների քաղաքացիներին ու դիվանագիտական անձնագիր ունեցող անձանց, բայց այն սպասարկելու համար քաղաքական որոշում է պետք։ 22 թվականի հուլիսին Վիեննայում կայացած 4-րդ հանդիպման ժամանակ կողմերը պայմանավորվել էին բացել ցամաքային սահմանը երրորդ երկրների քաղաքացիների համար ամենասեղմ ժամկետներում։ Հայկական կողմն արդեն վերակառուցել է հայ-թուրքական սահմանի Մարկարայի անցակետը, ծախսելով շուրջ 1 միլիարդ դրամ, սակայն պայմանավորվածությունից 2 տարի անց, նույնիսկ այս վերջին հուլիսի 30-ին բանակնացներ Ռուբեն Ռուբինյանի եւ Սեյդար Քլչի հանդիպումը չտվեց հարցի պատասխանը, թե երբ կիրականացվի այդ պայմանավորվածությունը, արդյոք այսօրվա հանդիպմանը կհստակեցվեն ժամկետներ, դեռ պարզ չէ։ Ադրբեջանն ու Հայաստանը Հարավային Կովկասում մշտական խաղաղության եւ կայունության հասնելու կարեւոր հնարավորություն են ստացել։ Նյու Յորքում հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը թուրքական տանը ԱՄՆ վերլուծական կենտրոնների ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ։ Ըստ թուրքական Անադոլու գործակալության, անդրադառնալով համաշխարհային եւ տարածաշրջանային իրադարձություններին եւ մարտահրավերներին, Թուրքիայի արտաքին քաղաքականության տեսանկյունից Էրդողանը հայտարարել է, թե Անկարայի հիմնական սկզբունքներն են բարեկամության ամրապնդումը, պնդումը, տարաձայնությունների նվազեցումը, խաղաղության ապահովումը։ Նրա խոսքով Անկարան անփոխարինելի պայման է համարում նաև միջազգային իրավունքի, պետությունների ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության հարգումը։ Ժամանակակից աշխարհում այս սկզբունքների կարիքն ունեն առավել քան երբևէ, ասել է Թուրքիայի նախագահը։ Հայաստանում գլուխ են բարձրացրել ռևանշիստական ուժերը, դրանք ոչ միայն մարգինալ քաղաքական տարերն են, այլև Հայաստանի ներկայիս իշխանություններն են ապրում նույն մտքերով ու երազանքներով, հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, ելույթ ունենալով այդ երկրի 7-րդ գումարման Միլիմեջլիսի առաջին նիստում։ Ըստ Ալիևի, Հայաստանը չի ցանկանում հաշտվել Ղարաբաղյան երկրորդ պատերազմի արդյունքների հետ եւ դրա մասին է վկայում ԵԱՀԿ Մինսկի խմբի ֆորմալ պահպանումն առ այսօր, որը ոչ մի գործառնական նշանակություն չունի։ Նա նաև նշել է, որ արտաքին շրջանակները, չկարողանալով մարսել Ադրբեջանի հաղթանակը, նոր ծրագրեր են մշակում այդ երկրի դեմ։ Ընդգծելով, որ դրա մասին են վկայում ստացած տեղեկատվությունը, Ալիևը ասել է, հենց դա է մեր դեմ իրականացվող մեդիա արշավի նպատակը, սևացնող զրպարտչական քարոզարշավը։ Այս թեման օրակարգում պահենք եւ ապրենք այն հույսով, որ եթե Ադրբեջանը երբևէ Սայթակի թուլանա, նորից կեղտոտ գործեր սկսեն մեր դեմ, այսինքն սա պետք է իմանանք, սա գիտեն Ադրբեջանի իշխանությունները, դա պետք է իմանա նաև հանրությունը, դրա համար մենք չենք կարող թուլանալ։ Իլհամ Ալիևի խոսքով Ադրբեջանի թիվ 1 խնդիրը երկրի ռազմական ուժի ավելացումն է, չնայած այն հանգամանքին, որ Ղարաբաղյան երկրորդ պատերազմն անցյալում է մնացել, սակայն ինչպես աշխարհում տեղի ունեցող գործընթացները, այնպես էլ Ադրբեջանի շուրջը հակամարտությունների, պատերազմների նոր օջախներ են իհայտ գալիս եւ լարվածության աճը նաեւ Հայաստանի ռևանշիստական միտումները մեզ ստիպում են անընդհատ ուշադրություն դարձնել այս ոլորտին, նշելով, որ երկրի առջև ծառացած խնդիրներից է նաև Ղարաբաղի վերականգնումը, Ադրբեջանի նախագահը հավելել է, եթե մենք քիչ ուշադրություն դարձնենք ռազմական ոլորտին եւ չապահովենք դրա համար հատկացվող միջոցների պատշաճ մակարդակը, ապագայում կարող ենք խնդիրների առաջ կանգնել։
Այսօր 12:39 Առնո Բաբաջանյանի արձանի մոտից Թումանյան փողոց հյուսիսային պողոտա հատման կետից Եվրամիությանն անդամակցելու հարցով Հայաստանում հանրաքվե անցկացնելու գործընթացով հանդես եկող նախաձեռնության հեղինակները տեղեկատվական Վրանի մոտից մեկնարկել են հայկական Եվրաքվեի ստորագրահավաքի քարոզարշավը։ Նրանք իրազեկել են քաղաքացիներին արդեն իսկ ողջ հանրապետության տարածքում մեկնարկած ստորագրահավաքի մասին։ Եվրամիությանն անդամակցելու հարցով հանրաքվեի գործընթացը նախաձեռնած քաղաքական ուժերի առաջ Շնորհները Եվրաքվեի նախաձեռնող խմբի անդամները մասնակցել են այդ քարոզարշավի զբոսանք քայլերթին։ Քայլերթի մեկնարկին Հանրապետություն կուսակցության առաջնորդ Արամ Սարգսյանը նշել է, կասկած չկա, որ 50,000 ստորագրությունը հավաքվելու է, շրջայցերն էլ կարևոր են ժողովրդին իրազեկելու և հիշեցնելու համար։ Անկախ ազգային ժողովում ինչ որոշում կկայացնեն, քանի որ սա նոր քաղաքական բանավեճի թեմա է դառնալու։ Այսինքն 60 օրում 50,000-ը կհավաքվի։ Անկասկած, ես կասկած չունեմ այդ խնդրում, բացարձակ, որ 50,000-ը հավաքելու պրոբլեմը իհարկե չկա, ինչ կա։ Իհարկե դա չի նշանակում, որ մեր ժողովուրդը պիտի հանգիստ նստի տանը։ Մենք կուզենայինք, որ 50,000-ը շատ ավելի արագ հավաքվեր։ Մենք կուզենայինք, որ մեր ժողովուրդը շատ ավելի ակտիվ լիներ։ Հիմա եթե ես ասեմ ամբողջական թիվը, մեր ժողովուրդը կարող է վաղը էլ չգա, ասի բավարարի հավաքվում է։ Դրա համար մաքսիմալ ակտիվությունը պետք է, դրա համար մենք էլ մաքսիմալ ակտիվ, անկախ նրանից ստորագրությունները ինչքան են հավաքվել, մի օրում է 5,000 հավաքվել, թե 10 օրում, մենք պիտի այս այցերը, շրջայցերը կատարենք, մեր ժողովրդին հիշեցնենք, ովքեր ունեն նման ցանկություն, գնան դա անեն, որովհետև մենք կարծում ենք, որ կարևոր գործ ենք անում անկախ դրա արդյունքներից, ինչպիսին կլինի ազգային ժողովում, դա օգտակար է լինելու թե երկրին, թե պետությանը, թե ժողովրդին, անկախ դրա արդյունքներից։ Սա նոր քաղաքական բանավեճի թեմա է դառնալու, որը պիտի դառնա, որը մեր ժողովրդին պիտի հանի հողատու կամ թալանչի այս տարիներին հնչած բանավեճից, ու մենք վերջապես կողմնորոշվենք, թե մենք ինչպիսի պետություն ենք ուզում ու որ ուղղությամբ պարտավոր ենք գնալ ու պիտի գնանք։ Եվ այս պահին առաջինի տաղավարում զրուցելու եմ քաղաքագետ Հարություն Մկրտչյանի հետ։ Պարոն Մկրտչյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերնացնելու համար։ Գանք վերջից, գիտեմ, որ դուք էլ ակտիվորեն մասնակցում եք ստորագրահավաքի իրազեկման, այսպես ասած, ակցիային, այսօր փաստորեն տարբեր հանրապետության տարբեր վայրերում են նախաձեռնողները, քաղաքացիներին իրազեկում են, և փաստորեն անկախ ազգային ժողովը ինչ որոշում կկայացնի, սա նոր քաղաքական բանավեճի թեմա է դառնալու, ասաց Արամ Սարգսյանը, ասում կիսում եք այս տեսակետը թե ոչ, և առհասարակ ինչպես եք այս գործընթացը գնահատում, դուք ինքներդ էլ քաղաքացիների հետ շփվում եք, ո՞ր չափով են տեղյակ գործընթացից, ո՞ր չափով են այսօր պատրաստաճակցել, համեցեք։ Շնորհակալ եմ հրավերի համար, սա իրականում քաղաքական դաշտում միակ խոսալու թեման է, որ կարելի է խոսալ։ Քաղաքական դաշտը եթե վերցնենք, վերջին 6 տարվա ընթացքում իշխանություն, ընդդիմություն, տիտղոսային ընդդիմությանն է վերաբերում, բանավեճը ծավալվել է բացառապես հողատու, դավաճան, գողշուն, քաչալ փիսո բարաֆոնդով և այս համատեքստում, ու հիմա ժողովրդավարական ուժերը առաջարկում են մի օրակարգ, որ Հայաստանի Հանրապետության ռազմավարական կողմնորոշման խնդիրն է լուծում, Հայաստանի Հանրապետության շուրջ ավելյալ անվտանգային բարձիկներ է իր հետ բերելու, և ի վերջո Հայաստանի Հանրապետությունից ռուսական կեղտոտ արյունոտ սապոքը վերջնականապես հանելու ծրագիր է իր առաջտանում։ Այստեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն ունեն առանցքային դեր և նշանակություն այս պրոցեսում, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ուղիղ հենց իրենք են որոշում կայացնողը, ոչ թե Հայաստանի Հանրապետության բանիմաց և լավատեղյակ վարչապետը, այլ հենց Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են Հայաստանի Հանրապետության բանիմաց և լավատեղյակ վարչապետին պատվիրակում, որպեսզի բռնի այս ճանապարհը։ Իսկ մյուս խաղացողները, հա, այսպես բացահայտ խաղացողները, դուք ինքներդ ակնհայտ է, տեսնում եք, թե որ դաշտում են նրանք գործում։ Ցավոք սրտի պետք է մի փաստ արձանագրեմ, ինձ համար եւս ցավալի, որ ինքնասառեցված հոգևորականի հորդորներին չափից ավելի շատ է տուրք տալիս օրվա իշխանությունը, վառ օրինակ հեծանիվի վրա կրկին անգամ նստելը և այդ հեծանիվից ամիսներ շարունակ չիջնելը, մյուս օրինակը կարող եմ բերել, օրինակ փորով, հաստափոր ոստիկանների դեմ
այսպես պայքարել է, որպիսի այդպիսի այդ կեցվածքով ոստիկաններ չունենանք, եւ որ ամենացավալին է ինձ համար, որ արձանագրում եմ երրորդը, դա Հայաստանի Հանրապետության ռազմավարական կողմնորոշման մեջ որևէ փոփոխություն չմցնելն է, կամ ինչպես վարչապետը իր վերջին գրառման մեջ ասեց, բալանսավորված քաղաքականության կողմնակից լինելն է։ Հատուկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար մարդիկ, ովքեր չեն հասկանում, թե ինչ ասել է բալանսավորված քաղաքականություն, բալանսավորված քաղաքականությունը Սերժ Սարգսյանի եւ քաղաքականությունն է, բալանսավորված քաղաքականությունը Լուբյանկայի հաճախորդների այն շրջանակն է, որի մեջ տեղավորվում են այս պահին նրանք, բացահայտ ասելով, որ իրենք ռուսամետ չեն, որովհետև կհայտնվեն ժողովրդի ուղիղ քննադատության թիրախում, եւ ժողովուրդը կսկսի շատ կոնկրետ քննադատել այդ մարդկանց, հիմա այս մարդիկ ընտրել են նոր տերմին, դա բալանսավորված քաղաքականության կողմնակից լինելն է, եւ այդ քաղաքականության սպասարկող լինելն է։ Բալանսավորված քաղաքականությունը մեզ պետք է ասեմ, որ որևէ լավ տեղ չի տարել միջև այսօր, մեզ, որ ասում եմ, ես նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության խեղճ ու կրակ շարքային քաղաքացիներին, ես նկատի չունեմ նախկին խոշոր սեփական ատերերի, ներկա օլիգարխների, ես նկատի չունեմ, ասեմ ավելին, առանձին պաշտոնյաների, նրանց ընտանիքի անդամների, ես նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, այն հազարավոր ընտանիքներին, որ սուքը մտավ իրենց ընտանիք եւ իրենց ընտանիքից մի կտորը հայրենիքը նվիրաբերեցին հայրենիքին, այս մարդիկ են վճարել դրա գինը։ Այս մարդիկ են, որ բալանսավորված քաղաքականության արդյունքում միշտ այդ քաղաքականության հաշիվն են փակել, եւ ցավում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում ամենաբարձր մակարդակով իշխանությունները շարունակում են այս աղետաբեր քաղաքականությունը որդեգրել ու այս ճանապարհով գնալ։ Եվ իզուր չէր, որ համեմատականներ տարա, ես ուզում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւս էս համեմատականները տանեն։ Ինքնասառեցված հոգեվորականը խոսում էր հեծանիվներից, վարչապետը հայտնվեց հեծանիվի վրա, ինքնասառեցված հոգեվորականը խոսում էր ոստիկանության համակարգում բարեփոխումներից, կոնկրետ դրվագով հաստափոր ոստիկաններից, վարչապետը նույն ճանապարհով է շարունակում։ Ինքնասառեցված հոգեվորականն ասում է, ես ԵՄ-ը չեմ գնում եւ չեմ պատրաստվում գնալ, ես բալանսավորված քաղաքականության կողմնակից եմ, եւ Հայաստանի Հանրապետության վարչապետը հանկարծ էսպիսի հայտարարություն անում։ Հիմա բացատրեք ինձ, խնդրում եմ, թե որտեղ է այդ նմանությունը, գործողությունների նմանությունը, որտեղ, ինչու՞ է կայանում։ Քանի որ Բագրատ Գալստանյանի մասին խոսեցիք, նախորդին էլ նա իր կողմնակիցներին էր հավաքել և նշում էր, որ պայքարը չի ավարտվել, այն նոր է սկսվում, երեք աջակիցներին ասաց նա, և նոր մեթոդաբանությամբ ու փաստորեն նոր մոտեցումներով հոկտեմբերից ակտիվ պայքարի շրջան են սկսում։ Հետաքրքիր է, պարոն Կրչյան, կարծում եք, որ այս անգամ նույնպես զախողման կմատնվի այս շարժումն իր առաջնորդով։ Դուք եք հասկանանք, թե շարժման առաջնորդը և շարժումը իր առաջ ինչ խնդիր ա դրել։ Եթե օրինակ փորձենք այսպես օթուն կախված լուրերը համադրել, ազգային անվտանգության ծառայության վերջին տեսանյութը զինված խմբավորման բացահայտելու մասին դիտարկել, այդ զինված խմբավորման ֆինանսավորումը գրկին Ռուսաստանի Դաշնությունից եւս բերել եւս փազլի մեջ հավաքել, ապա կտեսնենք, որ Բագրատ Գալստանյանը, չունենալով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների լիակատար աջակցությունը, հույսը դրել է օրինակ ես բարձր մտածում եմ, իսկ ես իմ բարձր մտածելու հետևից կարող են գնալ իրավապահներ իրենց ձեռքի տակ եղած գործիքակազմով եւ ճշտել, հույսը դրել է, օրինակ ասենք, կաթողիկոսը օրհնել է իր մասնակցությունը քաղաքական պրոցեսներում, կաթողիկոսի եղբայրը Ռուսաստանի Դաշնությունում գտնվող եզրաս, չգիտեմ, արքեպիսկոպոս է, թե եպիսկոպոս է, կաթողիկոսի եղբայրը օրհնել է Արբատ ջոկատը, որը որ նախապատրաստում էր Հայաստանի Հանրապետությունում զինված հեղաշրջում կամ զենքի գործադրման քաղաքական պրոցեսների մեջ ներգրավելու փորձեր կատարում, եւ Վազգեն Գալստանյանը հիմա այս երկուսի վրա կարող է խաղադրույք կատարել։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իրականում հերթական զվարճանքի շրջանն է բացվում մեր հայրենակիցների համար։ Երեք արդեն մարզահամերգային համալիրից բազմաթիվ այդպիսի տեսանյութեր էին դուրս գալիս, մարդիկ ժպտում էին, ծիծաղում էին, և որևէ մեկը լուրջ չի վերաբերվում Բագրատ Գալստանյանին, բացի օրվա իշխանություններից։
մի խումբ լրատվամիջոցներից, որոնք փորձում են Բագրատ Գալստանյանի քաղաքական դատարկությանը ինչ որ քաղաքական կշիռ հաղորդել եւ անընդհատ մեզ Բագրատ Գալստանյանի հետ կապված հարցերով պարուրել, անընդհատ այդպիսի հարցեր ուղղել։ Ամեն դեպքում ասում եմ, մենք պետք է լեգիտիմիզացիան ունենանք, ձեր թույլտվությամբ, ես թույլ տվեք վերջին անգամ անդրադառնամ այս մարդուն, կոնկրետ այս շրջանակին եւ կոչ եմ անում, հորդորում եմ դաշտում գործող բոլոր առողջ ուժերին եւ անհատներին, հետ այսու Բագրատ Գալստանյանին մեկնաբանելու պարտականությունը թողնեն քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորների վրա, քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչների վրա, որովհետև իրենք ամեն ինչ լավ գիտեն, առանձին դեպքերում իրենք հաջորդում են Բագրատ Գալստանյանին, առանձին դեպքերում անգամ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը կառուցում են Բագրատ Գալստանյանի հայտարարությունների վրա, կամ առնվազն իրենց եւ Բագրատ Գալստանյանի մեջ ես նմանության ինչ որ նշուններ եմ տեսնում։ Պարոն Մկրտչյան, հետաքրքիր է, դուք այսօր ասացիք մասնակցում եք, հետաքրքիր է հանրային տրամադրությունները ինչպիսին են Եվրակվեի, այսպես ասած։ Այ Եվրակվեի հետ կապված եկեք խոսենք, եկեք շատ խոսենք, եկեք շատ իրազեկենք մեր հայրենակիցներին, ախ սիրելի հայրենակիցներ, եւս մեկ անգամ արդից օգտվելով դիմում եմ ձեզ, որպեսզի ովքեր չեն ստորագրել գնան համայնքապետարաններ, թաղապետարաններ, գյուղապետարաններ, գյուղապետարանների մասով մենք այնտեղ առայժմ չունենք ամբողջապես լրացված իրավիճակ մեր ներկայացուցիչների մասով, բայց հավելյալ կտեղեկացնենք, որ գյուղ, որ օրն ենք պատրաստվում այցելել եւ գյուղաբնակ մեր հայրենակիցները եւս հնարավորություն կունենան մասնակցելու։ Իսկ մնացած քաղաքաբնակ մեր հայրենակիցներին այնտեղ, որտեղ որ ունենք մենք ներկայացուցիչներ, ես ուղղակի խնդրում եմ շատ ակտիվ լինեն, որովհետեւ կան շրջանակներ, ովքեր կարծում են, որ ժողովրդավարություն, ժողովրդավարություն գոռել, գոռալ գոչելով ժողովրդավարություն է հաստատում, բայց այս ժողովրդավարական գործիքի դեմ են իրենք գնում։ Մարդիկ եւ շրջանակներ կան, որ կոնկրետ հենց ստորագրահավաքի պրոցեսին են դեմ։ Ինչու եք գնում եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հարցնում։ Լավ ենք անում, որովհետեւ այս երկրում որոշողը Հայաստանի Հանրապետության քաղաքացին է։ Մուտ սենյակներում, վարակույրից այն կողմ գնացեք, դուք ձեր քաղաքական խաղերը տարեք, մեր քաղաքական խաղը, մեր երկրի ապագան, մենք տեսնում ենք մեր հայրենակիցների հետ քննարկումների եւ ինչու ոչ համանդրությամբ նրանց վերապահված լիազորությունների օգտագործմամբ, ինչպիսին է օրինակ ստորագրավակը եւ այո, Հայաստանի Հանրապետության 50,000 քաղաքացիները բերել են օրակարգ Հայաստանի Հանրապետության Եվրոպական Միությանը անդամակցելու հարցը եւ այս հարցի հետ պետք է առերեսվեն, թե ինքնասառեցված հոգեորականը եւ իր շրջապատը, առերեսվի առավելապես իշխանությունը Հայաստանի Հանրապետության եւ կողմնորոշվի, որ ամենակարևորն է։ Ես իրականում դնում եմ կողմնորոշման խնդիր։ Վարչապետը ամենաբարձր մակարդակով մի օր հայտարարում է, որ հապկում ունենք երկու թշնամի։ Մի օր հայտարարում է, բայց անուններ չտալով, պարոն Մկրտչյան, դե բոլորիս էլ պարզ է, էլի վարչապետը Ղրղստանի նկատի ունի, Ղազախստանի նկատի ունի, որի քաղաքական առաջնորդների քաղաքական հետույքներ պահում, թե ում նկատի ունի, թող մասնավորեցնի մեզ համար, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, թող մասնավորեցնի ում նկատի ունի։ Չեմ հասկանում, մենք մի կառույցում ենք գտնվում, որտեղ ըստ վարչապետի ունենք երկու թշնամի, բայց մենք շարունակում ենք դե յուրը այդ կառույցի անդամ մնալ։ Այդ հեքիաթներն ու լոլոները հերիք է մեր ականջներին ու Հայաստանի Հանրապետության ականջներին կարդակ, որ վայ, մենք սառեցրել ենք հապկում մեր գործունեությունը։ Ինչպես այսօր սառեցրել եք, մեծ հավանականությամբ վաղը կարող է տակացնեք ձեր հարաբերությունները։ Իդեպ Ռուսաստանը ունի այդ ակնկալիքները։ Իդեպ Ռուսաստանի Դաշնությունից անընդհատ ուլտիմատում պահանջներ են գալիս Հայաստանի Հանրապետության ուղղությամբ։ Մարիա Զախարովայի շուրթերով, Զատուլինի շուրթերով, Օվերչուկի շուրթերով անընդհատ նրանք խոսում են սրա մասին։ Իսկ ինչ ասում Հայաստանի Հանրապետությունը, ասում է, այ եթե ինչ որ մի պահի հապկում կհասկանան, որ կարող են սպասարկել մեր շահը եւ դա մեզ դուր գա, անգամ դա չի բացառում վարչապետը, որ կարող է վերադառնալ երկու թշնամիներով լցված ռազմաքաղաքական բլոկ։ Հիմա բացատրեք ինձ Հայաստանի Հանրապետության քաղաքացուս, մեր մյուս հայրենակիցներին, հատկապես այն ծնողներին, ովքեր ունեն այս պահին զինծառայողներ Հայաստանի Հանրապետության սահմաններին, որ բարոյական իրավունքով է Հայաստանի Հանրապետությունը, սա այլևս բարոյական հարց է նաև։
Հայաստանի Հանրապետությունը շարունակում է այդ կառույցի անդամությունը։ Մի օր հայտարարվում է, որ ունենք երկու թշնամի։ Հաջորդ օրը հայտարարվում է, որ Ռուսաստանի Դաշնության հանդեպ զուսպ եղեք։ Իրականում վարչապետն ինքնամոռանում իր հայտնի հայտարարությունները ազգային ժողովում։ Վերջերս Սփյուռքի մեր հայրենակիցների հետ հանդիպման ժամանակ վարչապետը հայտարարեց, որ ՀԱՊԿ-ը սպառնալիք է իր տեղով, ուղն ու ծուծով մեր պետության գլխին։ Իդեպ Ռուսաստանից արձագանքը չուշացավ, անմիջապես արձագանքեցի։ Եվ ուր է մեր որոշումը։ Ուր է մեր որոշումը։ Սերժ Սարգսյանն էլ 4-5 տարի շարունակ բանակցում էր Եվրոմիության հետ ասոցացման համաձայնագրի շուրջ, բայց մեկ գիշերվա մեջ, երբ որ Վլադիմիր Պուտինը զանգեց եւ հորդորեց նստել, նա նախընտրեց պարկելու տարբերակը։ Այ այդ պարկելու տարբերակը բացառելու համար մեր հայրենակիցները պետքա գնան տեղամասեր, իրենց ստորագրությամբ որպես իշխանություններին ասեն, որ դուք կամ իզգոյ եք, մեզ չեք ներկայացնում, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին չեք ներկայացնում, կամ գոնե այս հարցը քննարկման առարկա դարձրեք։ Ձեզ հետ ինքնասառեցված հոգևորականն ու նրա շրջապատը չի խոսում։ Ձեզ հետ վստահաբար Ռոբերտ Քոչարյանն ու նրա խմբակը չի խոսում։ Ձեզ հետ Սերժ Սարգսյանը, ասեմ ավելին, ու նրա խմբակը չի խոսում։ Ձեզ հետ խոսում են մարդիկ, ովքեր տարիներ շարունակ անկախ քաղաքական հայացներից, անկախ տարաձայնություններից, որոնք եղել են բազմաթիվ, կոնկրետ իմ դեպքում հարյուրավոր են եղել այդպիսի տարաձայնությունները, հիմնավորված են եղել կոռուպցիայի դեմ անորակ պայքար, կադրային խայտառակ քաղաքականություն, որ երբեք չեմ ընդունել, բայց կրիտիկական պահերին, երբ որ Հայաստանի Հանրապետության գլխին դամոկլյան սրի պես ճոճել են այդ ռուսական սուրը, կանգնելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ասել ենք՝ մի տրվեք սադրանքների։ Ինչպիսին օրինակ ունի Գասպարյանի կողմից կազմակերպված ռազմական հեղաշարժման փորձներ, երբ որ գլխավոր շտաբը ներքաշվել էր քաղաքական պրոցեսների մեջ, կան այդ տեսանյութերը, կան Հայաստանի Հանրապետության քաղաքացին դա տեսել է, այդ ձեր շրջապատի ներկայացուցիչներն էլ, որոնք վստահաբար ինչ որ հոնորարների դիմաց համացանցում գրառումներով են զբաղված, խորհուրդ եմ տալիս բացել, կոնկրետ ես իմ մասով կարող եմ խոսել, իմ 2018 եւ դրանից առաջ և դրանից հետո արված բոլոր գրառումները, բոլոր ուղիղ եթերները, հարցազրույցները ուղղակի հայելու մեջ նայել ու հարց տալ ինքն իրեն, ով ենք մենք։ Ժողովրդի շրջանում, գիտեք, անաղուհաց քուրդ արտահայտություն կա։ Ես ուզում եմ, որ որևէ մեկը այդ հատվածին չհարի, որովհետև ինչպես եղել եմ այս պետության կողքին, այնպես էլ շարունակում եմ լինել։ Ինչպես եղել եմ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, սուվերենության, անկախության ջատագով, այնպես էլ շարունակում եմ լինել։ Ու այդ ճանապարհին ով կհայտնվի, կլինի ինքնասառեցված հոգևորական, կլինի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ճնշող մեծամասնության կողմից մերժված Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, իրենց խմբավորումով, դեմ եմ գնալու, խոսելու եմ։ Այդ դուք եք, որ եկել եք իշխանության լոզունգներով ու ձեր խոստումները չեք կատարում։ Մտ հաշիվ տվեք ձեզ։ 6 տարվա իշխանություն ունեք։ Խոստումները հատիկ-հատիկ կարող եմ հանել դնել ձեր առաջ։ Հատիկ-հատիկ։ Ոչ մի մուկ, ոչ մի ձուկ չի պլստալու։ Օրինակ, ասում եմ, այո, դատարաններն անկախ են, չէ՞ որ այլևս Բաղրամյան 26-ից կամ կառավարության շենքից հրահանգներ չեն լինում։ Մենք անկախ ենք թողել դատարանները, իշխանությունը այդպես է մեկնաբանում։ Ասում եմ, անկախ են, մենք չենք միջամտում, որ միջամտեինք այդ ժամանակ։ Ու դա լուրջ դեմքի արտահայտությամբ են ասում, իբրև ձեռքբերում, այո, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու շուրջը ինչպես շարունակում էին այս օթը հավասարապես շնչել բազմաթիվ տնտեսական հանցագործներ, այնպես էլ շարունակում են շնչել։ Մեկ օրինակ կբերեմ ու կսահմանափակվեմ այս օրինակով։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերից պաշտպանության փոխնախարար, եթե չեմ սխալվում, մարդ, ով հարյուրավոր միլիոնավոր դրամներ է թալանել դատարանի արձանագրված որոշմամբ Հայաստանի Հանրապետության զինված ուժերից, դատախազության հետ կնքում է հաշտության պայմանագիր, թալանված 700 միլիոնի 500 միլիոնը իբրև բարի կամքի դրսևորում վերադարձում է Հայաստանի Հանրապետությանը, ու այս իշխանությունն ուզում է, որ այս արդարադատությանը մենք ծափահարենք, որ մեր զինված ուժերից 700 միլիոն դրամ գողացած
սերնացու գողացող մական վերացում, մական նմանված զինված ուժերի զինծառայողը սպան Մարտու Մուսերինա նաև այդ զոհված զինծառայողների թափած արյունը վերադարձնում է Հայաստանի Հանրապետությանը թալանվածի 80%-ը, լավ 90%-ը ու դա դրսևորում է իբրև բարի կամքի դրսևորում ու մենք պիտի ծափահարենք սա։ Սա մեկ օրինակ եմ բերում ընդամենը, զինված ուժերի փող նախարարի դեմքով։ Ու սա իշխանությունները վերագրում են իբրև արդարադատության հաստատում, հաշտության պայմանագիր, որտեղից վերադարձվեց Հայաստանի Հանրապետությանը 5 թալանվածի 500 միլիոնը, այն 200 միլիոնն էլ այդ սերնացու գողացող մականը տալիս են, ասում են, գնա եւ բիզնեսով զբաղվի։ Հիմա դե գիտեք այդ լոլոների ժամանակները սպառվել է ամենայն անկեղծությամբ, որևէ մեկը այստեղ քաղաքականություն չի խաղում։ Ներ քաղաքական հարցեր որևէ մեկը քավնիցի այս փուլում չի լուծում։ Պարոն Քրչյան, հարց եմ բարձրացնում Հայաստանի Հանրապետության դեմ, ըստ արտգործ նախարարի պլանավորվում է ռազմական գործողություններ COP29-ից հետո։ Ինչ ենք անում մենք։ Պարոն Քրչյան, քաղաքական առումով մենք ինչ ենք անում, Հայաստանի Հանրապետությունն ինչ անում։ Հայաստանի Հանրապետությունը բալանսավորված քաղաքականությունն է շարունակում, շարունակում է մնալ։ Շարունակում է զինվել։ Եվ այդպես են գուցե պատրաստվում։ Կամ ամեն ինչ անում են խաղաղության պայմանագրի կյանքի կոչելու համար։ Որ խաղաղության պայմանագիր։ Այն խաղաղության պայմանագրի տեսլականը, որ ներկայացրել է Հայաստանի Հանրապետությունը Ադրբեջանի եւ Ադրբեջանի նախագահը ծաղրում էր մեզ։ Դուք լուրջ մտածում եք, որ խաղաղության պայմանագրի համաձայնեցված կետերի շուրջ հնարավոր է Ադրբեջանի հետ որևէ փաստաթուղթ ստորագրել։ Չի ստացվելու։ Ադրբեջանն ասում է, ես ունեմ խնդրահարույց հարցեր, այս հարցերին պետք է անդրադառնանք, այս հարցերին պետք է լուծում տանք։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը կուրորեն առաջ է տանում մի տարբերակ, որը հակառակ կողմից ուղղակի այսպես ուշադրության չի արժանանալու։ Պարոն Մկրտչյան, հենց այս առումով հետաքրքիր է ձեր կարծիքը սեպտեմբերի 21-ին, այդ կարևոր օրը, անկախության օրը, Հայաստանի նախագահը փաստորեն Վահագն Խաչատուրյանը երախտագիտության մեդալով պարգևատրեց ռուսական երկաթուղիներ ընկերության գլխավոր տնօրենին եւ այդ ընկերության կազմում գործող Հարավկովկասյան երկաթուղիների ղեկավար Ալեքսեյ Մելինկովին։ Դուք ընդհանուր առմամբ ինչպես եք գնահատում այդ հատկանշական հիշարժան օրը, այսպիսի պարգևատրում, երբ ես խորհուրդ կտամ նախագահին հաջորդ մեդալը Կոպիրկինին Հայաստանի Հանրապետությանը եւ Ռուսաստանի Դաշնությանը մատուցած ծառայությունների համար մի մեդալ էլ նրա համար նախապատրաստի։ Սա ինչ վերաբերվում կա։ Առանց մեկնաբանության։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները թող ականջները լայն բացեն, լսեն ու վերլուծեն։ Որևէ մեկը իր վերլուծությունը չի ուզում պարտադրի, ես առավել եւս։ Մեր ժողովուրդը ամեն ինչ լավ տեստում, ամեն ինչ լավ վերլուծում է։ Դուք ինքներդ ասացիք, ես այս հարցի շուրջ որևէ մեկնաբանելու բան չունեմ։ Թուրքական լրատվամիջոցները գրում են, որ Նյու Յորքում սպասվում է Հայաստանի եւ Թուրքիայի առաջնորդների հանդիպումը, երկու երկրների հանդիպումը կկայանա այդ Թուրքիայի տանը։ Գիտեք, որ տևական ժամանակ է Հայաստանն ու Թուրքիան բանակցում են, բանագնացներ ունեն եւ անթադ խոստ Մարկարայի սահմանը արդեն պատրաստ է, բայց կարծեք թե դեռ կան որոշակի խոչընդոտներ երրորդ երկրների քաղաքացիների դիվանագիտական անձնագրեր ունեցողների համար։ Ինչ է կարծում, այս հանդիպումը կարող է դինել այս հարցերին վերջնական պատասխաններ տալու համար կարևոր հարթակ եւ ի վերջո այդ անցակետը բացվի։ Հույս ունենանք, որ այդպես կլինի, հույս ունենանք, որ Թուրքիայի հետ առանձին հայ-թուրքական հարաբերություններում առաջընթաց կգրանցենք, բայց մեծապես հայ-թուրքական հարաբերությունները ես եւս կապում եմ հայ-ադրբեջանական հարաբերությունների հետ, միչեվ չունենանք Ադրբեջանի հետ որևէ համաձայնեցված փաստաթուղթ, Թուրքիայի հետ բանակցությունները մեզ համար դժվար կլինեն։ Անհնար բան չկա, բայց բավականին դժվար կլինեն, հույս ունենանք, որ առաջընթաց կգրանցվի եւ սա բխում է բացառապես Հայաստանի Հանրապետության շահերից։ Տեսեք, նաև Էրդողան այսօր արդեն հարցրել էր խոսել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հնարավոր խաղաղության պայմանագրից, որ տարաձայնությունները նվազել են, խաղաղության ապահովման համար կարևոր նախադրյալներ են ստեղծվել,
դուք ինչպես եք գնահատում, Թուրքիան էլ ոչ պակաս կարևորություն ունի այս ամբողջ գործընթացում, իսկապես կա այդ անկեղծ մղումը տարածաշրջանում խաղաղությունը։ Նախ եկեք մի բան արձանագրենք, թուրքական ռետորաբանության մեջ շրջադարձային փոփոխություններ են տեղի ունեցել։ Եթե մենք տարուկես առաջ ունեինք Թուրքիա, որը Ադրբեջանի հետ ուսուսի տված անընդհատ առաջ էր տանում Զանգեզուրի միջանցքի եզրույթը և դրա բացման անհրաժեշտությունը բոլոր հնարավոր և անհնար մեթոդներով, ապա մենք այսօր ունենք Թուրքիա, որ առնվազն վերջին շրջանի հրապարակային խոսքում չի խոսում Զանգեզուրի միջանցքից, ընդհակառակը Էրդողանի վերջին հայտարարությունը հենց այս միջոցառումների շրջանակում նրա մասին էր, որ տարածքային ամբողջականության հարգումը մերօրյա աշխարհում շատ կարևոր սկզբունք է և դա պետք է հարգվի բոլորի կողմից, տարածաշրջանում խաղաղություն հաստատելու մասին էր խոսում և թուրքական դիվանագիտության մեջ փոփոխություններ կա։ Այստեղ հայկական կողմը պետք է կարողանա Թուրքիայի հետ առանձին երկողմ ձևաչափով աշխատել և արդյունքներ արձանագրել։ Եթե մենք կարողանանք արդյունք արձանագրել հայ-թուրքական հարաբերություններում, ինչը շատ քիչ հավանական է, բայց անհնար չէ, ապա հայ-ադրբեջանական հարաբերությունների վրա սա ևս հայելային արտացոլանք կարող է ունենալ։ Մենք մի իրավիճակ ունենք տարածաշրջանում այս պահին, որ կոնսենսուս տարածաշրջանում բոլոր պետությունները կոնսենսուս մինուս Ռուսաստանի Դաշնություն և Ադրբեջան իրավիճակ ունենք, հատկապես Պուտինի այցից հետո, և այս իրավիճակի վրա պետք է կարողանանք աշխատել, մենք պետք է պրոցեսներում նախաձեռնող լինենք։ Ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունը բոլոր հարթակներում, բոլոր պրոցեսներում, ներքաղաքական, արտաքին քաղաքական, Հայաստանի Հանրապետությունը բացառապես արձագանքողի դերում է։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները սպասում են Եվրոպան ինչքան իրենց մոտ կթողնի, որ իրենք մոտենան։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները սպասում են Միացյալ Նահանգներում Քամալա Հարիսը կլինի, թե Թրամփը, նոր կհասկանան։ Հայաստանի Հանրապետությունում սպասում են Ռուսաստանի Դաշնությունում և Ադրբեջանում ինչ կորոշեն և ինչ կհայտարարեն, դրան կարձագանք են։ Խաղաղության խաչմերուկ, ընդամենը մի նախաձեռնություն, որ անընդհատ փորձում են այսպես դրոշակ դարձնելով իբրև ձեռքբերում ներկայացնել, այդ նախաձեռնությունը չի ողջունվում, չի ողջունվում, հարգելի գործընկերներ, չի ողջունվում ուղղակի։ Եվ այստեղ է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները պետք է կողմնորոշվեն։ Էլի կողմնորոշվելուն եմ գալի։ Ես, որ շփվում ենք մեր հայրենակիցների հետ, այնպես չի, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չունեն մտավախություններ, այնպես չի, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները խելացնոր կերպով այսպես նետվում են Եվրոպական Միության գիրկը։ Հասկանում եմ, որ դա բարդ ճանապարհ է, աշխատատար ճանապարհ է, որ պետք է աշխատել, պետք է ինստիտուտները մոտեցնել եվրոպական ստանդարտներին, այդ վարչապետի ասած լավարկումները իրականում իրականացնել, ոչ թե Եվրոմիությունից դրամաշնորները բերել, լափել, անընդհատ ներկայացնել իբրև լավարկում, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր կաշվի վրա այդ լավարկումը չի տեսնում։ Մի ձեռքբերում կա, որպես այդպիսին։ Ես անընդհատ եմ ասել և շարունակելու եմ ասել, քանի դեռ այդ ձեռքբերումն էլ չի հարամվել։ Դա պարեկային ոստիկանության ստեղծումն է, որ այս իշխանությունը կարող է պարծենալ, ասել մի ոլորտում որևէ փոփոխություն իրականացրեցի, այդ փոփոխությունը ակնառու է։ Բացի պարեկային ոստիկանությունից, այս իշխանությունը չգիտեմ ինչով է զբաղված։ Հապկում ենք, հապկում չենք, սառեցրել ենք, չենք սառեցրել։ Նիկոլ Փաշինյանը իր ելույթում ասում էր, մենք հավասարակշռված քաղաքականության, բալանսավորված քաղաքականության կողմնակիցներ ենք, կողմնակից ենք, և այդ քաղաքականությունը արդեն թույլ, բայց իր առաջին դրական արդյունքները տվել է։ Հարգելի պարոն Փաշինյան, որտեղ է բալանսավորված քաղաքականությունը։ Բալանսավորված քաղաքականության կողմնակից մի պետություն ցույց տվեք, որ որևէ ռազմաքաղաքական բլոկում է։ Քանի դեռ դուք հապկում եք, ԵԱՏՄ-ում եք, ձեզանից ի՞նչ բալանսավորված քաղաքականություն իրականացնող։ Դուք Ռուսաստանի Դաշնության ֆորպոստն եք տարածաշրջանում։ Դուք Ռուսաստանի Դաշնության համար սանկցիոն ապրանքներ Ռուսաստանի Դաշնության շուկա ներկրող ու ներմուծող եք։ Ի՞նչ բալանսավորված քաղաքականություն։ Դուրս եկեք այս կառույցներից, դիմեք Եվրոմիությանը, անդամ տեխնացուի կարգավիճակ ստացեք, կողմնորոշվեք, դրանից հետո սուվերեն դիրքերից բալանսավորված քաղաքականություն իրականացրեք։ Այդ ով է ձեզ ասել, որ Ռուսաստանի Դաշնության հետ բոլոր կամուրջները պետք է այրել։
որևէ մեկը այդպիսի բան ասել, ոչ, մենք ասում ենք Ռուսաստանի Դաշնության հետ տարածաշրջանում իրողություններից ելնելով վերջին շրջանի, 2020 թվականից հետո հատկապես, իրողություններից ելնելով տարածաշրջանում քաղաքականությունը Ռուսաստանի Դաշնության հետ, վերա իմաստավորեք, 97 թվականի երկկողմ փոխօգնության պայմանագիրը պահել եք, ում եք խաբում, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, էլի եմ կրկնում, զինծառայողների ծնողներին, ովքեր հիմա Հայաստանի Հանրապետության սահմաններին են, վաղը չէ մյուս օրը, աստված մի արասց է, եթե արտաքին գործերի նախարարի կանխատեսումը իրականություն դառնա եւ Ադրբեջանը գնա արկածախնդրության, դուք այդ ծնողների պատասխանը ո՞նց եք տալ, մեր հավաքական առումով հայ ժողովրդի պատասխանը ո՞նց եք տալու, որ թշնամական կառուցում եք շարունակում մնալ, շարունակում եք մեր թշնամու դաշնակցին դաշնակից հրճակել 97 թվականի չգործող պայմանագրի վրա հիմնվելով, շարունակում եք մեր ծոցում պահել ռուսական 102-րդ ռազմաբազա, որ 2022 թվականի փետրվարի 22-ի դաշնակցային պայմանագրով պարտավորվելա, որ Ադրբեջանին պետքա հետախուզական տվյալներ հանձնի, շարունակում եք մեր ծոցում պահել ռուսական 102-րդ ռազմաբազան, որի փոքրիկ խաղապահներ ֆիլիալը Լեռնային Ղարաբաղում ադրբեջանցիների հետ էթնիկ զտում իրականացրեց, դուք ես հարցերի պատասխանը պիտի ունենաք, որովհետև հենց իշխանությունները իրենց համար բոլոր կարմիր գծերն անցել են, հայտարում են, թշնամի ունենք ու այնտեղ են, մինչև ինչքան պիտի ես ամեն ինչը շարունակվի, մինչև ինչքան պիտի ես չկողնորոշված վիճակը շարունակվի, փողոցում մոտենում ենք մարդկանց, մարդիկ մտահոգություն են այդնում, որ օրվա իշխանությունները չկողնորոշված են, վերցրեք ձեր վրա պատասխանատվություն, եթե այդքան վստահ եք, որ հապկը մեր տարածքային ամբողջականությունը պահելու է, այդքան վստահ եք, որ ԵԱՏՄ-ից Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացիները, կրկնում եմ, չեմ խոսում այն ձեր խոշոր սեփականատերերի ու օլիգարխների մասին, որ ադամանդներ ու չգիտեմ լվացքի մեքենաներ են տանում, բերում ես կողմ են կողմ, վաճառում, դրանց մասին չեմ խոսում, կոնյակագործների մասին եմ խոսում, խաղողագործների մասին եմ խոսում, գյուղմը թերք արտահանողների մասին եմ խոսում, ազատ աշխատուժի ԵԱՏՄ օրենքի համաձայն ազատ աշխատուժի իրավունքի շահառուների մասին եմ խոսում, ինչպիսին օրինակ հայկական վարորդական իրավունքով Ռուսաստանի Դաշնությունում աշխատողների այդ հոց բազմությունն է, դուք միչև այսօր ԵԱՏՄ-ում հարգելի իշխանություններ, միչև այսօր իրանց իշխանության եկած օրվանից այս խնդիրը կա, այո, ԵԱՏՄ-ը շուկայում ազատ աշխատուժի իրենց իրավունքից օգտվելու հարցը չեք կարողանում լուծել մեր հայրենակիցներին հայկական վարորդական իրավունքներով, միչև այսօր Ռուսաստանի Դաշնությունում ասում են, քանի դեռ Հայաստանի Հանրապետությունը ռուսերենը չի ընդունել որպես երկրորդ պետական լեզու, դուք այստեղ չեք կարող աշխատել, այդ թքածը ԵԱՏՄ-ի օրենսգրքում ինչ է գրված, ու դուք ուզում եք համոզել, որ ԵԱՏՄ-ը մեր երկրի, մեր ժողովրդի ամենակարևորը ժողովրդի շահերից է բխում, գոնե ազնիվ եղեք, հայտարարեք, որ ԵԱՏՄ-ն խոշոր սեփականատերերի, խոշոր բիզնեսմենների, խոշոր օլիգարխների, խոշոր ձկների համար պարարտ դաշտ է, պարարտ միջավայր է, որպեսզի կարողանան իրենց միլիոնները մի քանի միլիոն դարձնել, այստեղ չեմ վիճի, այո, Հայաստանի Հանրապետության պետբյուջե որոշակի քանակությամբ հարկային մուտքեր են ապահովում, էլի չեմ վիճի, կա այդպիսի բան, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացու եւ Հայաստանի Հանրապետության շահը արդյոք համընկնում է խոշոր սեփականատիրոջ եւ օլիգարխի շահերի հետ, թե ոչ, այս հարցին թող պատասխանեն, շատ լավ հասկանում ենք ինչ են անում, շատ լավ հասկանում ենք այդ ԵԱՏՄ-ի շահերը պաշտպանելով ում շահերն են պաշտպանում, փոքր երկիր է այս երկիրը ախր, Պարոն Մկրտչյան եւ Ալիև այսօր ասում է, Հայաստանում գլուխ են բարձրացրել ռևանշիստական ուժերը, դրանք ոչ միայն մարգինալ քաղաքական տարերն են, այլև Հայաստանի ներկայիս իշխանություններն են, ապրում նույն մտքերով ու երազանքներով, Միլի Մեջլիսի առաջին նիստում է ասել նա, Հայաստանը չի ցանկանում հաշտվել Ղարաբաղյան երկրորդ պատերազմի արդյունքների հետ եւ դրա մասին է վկայում այն, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի ֆորմալ պահպանումն է տեղի ունենում այսօր, որը գործնականում գործառնական որևէ նշանակություն չունի։
Սա ավելի շատ ներքին լսարանի համար է։ Եվ ներքին, եւ նաեւ ինչու ոչ արտաքին։ Ալիևի խոսքերի հետ եւ կարող եմ համաձայնվել, եւ կարող եմ չհամաձայնվել։ Նոր ծրագրեր է Հայաստանում շակում։ Նա Հայաստանի Հանրապետության, ես չեմ կարող համաձայնվել նրա հետ, որ Հայաստանի Հանրապետության իշխանություններն ունեն այդպիսի նկարտումներ, Քավլիցի։ Հայաստանի Հանրապետության իշխանություններն ասում են, մենք ունենք 29743 քառակուսի կիլոմետր, որից 200 քառակուսին Ադրբեջանը օկուպացրել է, քեշ-փեշ առայժմ։ Միջև տեսնենք ինչ կլինի։ Վերջերս նաև վարչապետը հայտարարեց, որ անգամ այդ 200 քառակուսի կիլոմետրի համար ինքը զինված ուժերը չի պատրաստվում գործի դնել։ Ինչու՞։ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք է օկուպացված, եւ ինչ որ մի էտապում, եթե Ադրբեջանի հետ չստացվի սեղանի շուրջ Ադրբեջանին բերել ու դրան, որ պետք է մեր սուվերեն տարածքը հանձնի մեզ, ինչի՞ պետք է այդ գործիքակազմից Հայաստանի Հանրապետությունը չօգտվի, պարոն վարչապետ։ Ինչի պիտի չօգտվի, ինչի իրանք կարային իրանց ընձեռված այդ գործիքակազմից օգտվեին և Լեռնային Ղարաբաղում գետնի վրա իրավիճակ փոխեին ու խնդիրներ լուծեին, մենք մեր սուվերեն տարածքը չենք կարա հետ բերենք, ես ի՞նչ անպատասխանատու հայտարարությունը։ Սա անպատասխանատու հայտարարությունը, չենք ասում Քավլիցի, որ գնացեք ու կռվեք, որևէ մեկս այդպիսի առաջարկ չի անում, բայց եթե տարիներ շարունակ այդ բանակցությունները գուցե տևեն, տարիների արդյունքում Ադրբեջանին չկարողանանք բերել նրան, որ պիտի հանձնի օկուպացված տարածքները, պետք է գնալ նաև այդ ճանապարհով, ինչ եք բացառում այդ ճանապարհը, ձեզով է թույլ տվել Հայաստանի Հանրապետության փոխարեն, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների փոխարեն այդպիսի որոշում կայացնել, դուք ձեր մասով կայացրեք, հետ այսուի մասով կամ ձեզանից հետոյի մասով որոշումների կայացման վրա դուք չեք կարող ազդեցություն ունենալ։ Իսկ ինչ վերաբերում է ռևանշիստներին, դե կներեք էլի, Ալիևի մատնանշած ռևանշիստները Ալիևին ամենաշատ ծառայություն մատուցածներն են։ Ես փոխնախարարի մասին խոսացի, Սևնացու գողացող մկանը նմանված փոխնախարարի, որ թաթը մցրել է պետական բյուջե և բանակի բյուջե։ Այս մարդիկ Ալիևին ամենամեծ ծառայություն մատուցածներն են, ու ռևանշի մասին ամենաշատը խոսում են հենց այս մարդիկ, կերակրատաշտից զրկված, Ադրբեջանի հետ ստատուս քվոն տարիներ շարունակ պահպանած մարդիկ։ Հայաստանի Հանրապետության ոչ բարով երկու վերջին նախագահներին եկեք հիշենք, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, ինչ են արել, ստատուս քվո են պահել, թալանել են, սեփական իշխանության դիրքերն են ամրապնդել, սեփական ժողովրդի վրա կրակելով, սեփական ժողովրդի արյունը հեղելով մայրաքաղաք Երևանի փողոցներում, ու ստատուս քվոն սեփական ժողովրդին ներկայացրել են իբրև մեծագույն ձեռքբերում այն պարագայում, երբ որ նրանք տվել են ստատուս քվոյի պահպանմամբ ժամանակ ու հնարավորություն Ադրբեջանին զինվելու և ՄԱԿ-ի 4 բանաձևերով իրեն վերապահված իրավունքներից օգտվելու ու տարածաշրջանում խնդիրները զենքի միջոցով լուծելու։ Եվ հայտարարել որ տարածաշրջանում ամենամարտունակ բանակն ունենք։ Հա, տարածաշրջանում ամենամարտունակ բանակն ունենք, այս տարածաշրջանում որևէ մեկը այդ ողջ ընթացքում չէր նկատում, որ կա Իրանի Իսլամական Հանրապետություն, կա Թուրքիա, կա օր-օրի զինվող ու ուժեղացող Ադրբեջան, կա ՆԱՏՕ-ի ստանդարտների հետ ոտք գցող եւ այդ ստանդարտները իր բանակի մեջ ներգրավող Վրաստան, իսկ մենք փտած ռուսական համակարգով, փտած ռուսական բանակի մոդելով տարածաշրջանի ամենամարտունակ բանակ ենք կոչում։ Բանակի մեջ էլ փորձում էր այսպես որևէ մոնիթորինգ իրականացնել, ծախսված գումարների հետևից գնալ, ասում ենք լավ չեք, թշնամի է, բանակը սրբություն է, բանակին մոտիկ չգաք։ Այնպես որ Ալիևի հետ եւ կարող եմ համաձայնվել, եւ չհամաձայնվել, բայց ես էլի իմ մասով, որպես երիտասարդ փորձագետ, մարդ, ով ես երկրում ապրում, ես իմ մասով կարող եմ ասել, ես մի առիթով չի, որ ես հայտարարությունն արել եմ, հիմա էլ կրկնում եմ, Հայաստանի Հանրապետության 29743 քառակուսի կիլոմետրից դուրս ես Հայաստանի Հանրապետություն չգիտեմ եւ չեմ պատկերացնում, եւ իսկ ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության 29743-ին, ատամներով պատրաստ եմ այդ 29743-ը պաշտպանել, անկախ նրանից դրա որ մասն է այս պահին օկուպացված, որ մասը ոչ։ Սա էլ թող Ադրբեջանում ականջներին օղանեն, որ պետք է այն ինչ մերն է, այն ինչ իրենցն է, իրենցն է։
Լեռնային Ղարաբաղի հայրենակիցների վերադարձի իրավունքի մասին կարծում եմ դեռ տեղ կա խոսելու, կարծում եմ այս հարցը փակված չի, որքան էլ որ այս իշխանությունները ցավոք սրտի սա փակում են։ Լեռնային Ղարաբաղի հայրենակիցներին պետք է հնարավորություն տրվի, որպեսզի իրենք հարթակ ստեղծեն, ոչ թե տրվեն ինքնասառեցված հոգևորականների լոզունգներին, ոչ թե տրվեն Լեռնային Ղարաբաղի կերակրատաշտից զրկված իրենց առաջնորդներին, իրենց այդ հայտարարություններին, այլ իրոք հարթակ ձևավորեն և ոչ թե Վարդան Օսկանյանին օշտեն իրենց վերադարձի իրավունքը, վերադարձի հարցերը բարձրաձայնելու ուղղությամբ, այլ որևէ պաշտոնյայի Հայաստանի Հանրապետությունից, օրինակ Արտաքին գործերի նախարարին կամ փոխնախարարին, որպեսզի այս խնդիրները բարձրաձայնվի։ Իսկ մենք այդ մարդկանց թողել ենք միայնակ բախտիկը մահաճույքին, այդ մարդկանց, ասեմ ավելին, այդ մարդկանց հանդեպ իրականացված անարդարությունները վեր չենք անում։ Տիկին Պապյան, սիրելի հայրենակիցներ, դուք ես երկրում եք ապրում, ձեր շուրջը նայեք, թե դրամով, եկեք խոսենք դրամով, դրամով որքան տասնյակ միլիոնավոր դրամների հարստություն ունեցող Լեռնային Ղարաբաղի նախկին պաշտոնյաներ կան։ Ինչի՞ չեք խոսում այս հարցերի շուրջ։ Ազգային ժողովում, ազգային ժողովի պատգամավոր Վահագն Ալեքսանդրյանի ելույթը այսօրվա պես հիշում եմ, երբ որ խոսք էր գնում Լեռնային Ղարաբաղի հայրենակիցների բանկային պարտավորվածությունները եւ վարկերը մարելու մասին, եւ ըստ օրենքի Հայաստանի Հանրապետությունը իր ուսերին վերցրեց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հարկատուների հաշվին Լեռնային Ղարաբաղի պորտաբույծ առաջնորդների վերցրած այդ միլիոնավոր դրամները փակելը։ Մինչև այսօր Վահագն Ալեքսանյանը հայտարարեց ազգային ժողովում, որ ամեն ինչ պետք է անի, որպեսզի վարկային գաղտնիքը բացահայտվի։ Եվ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, հարկատուները, Լեռնային Ղարաբաղի մեր քույրերն ու եղբայրները պիտի իմանան, ովքեր էին այդ մարդիկ, որ հարյուրավոր միլիոնավոր դրամներ ուղղակի լվացքատուն էին Լեռնային Ղարաբաղը դիտարկում ու Լեռնային Ղարաբաղի միջոցով լվանում էին այդ միլիոնավոր դրամները։ Էնպես որ մեծ սիրով պատրաստ եմ թե Եվրաինտեգրման օրակարգով և Առավել ևս, եթե հատկապես իշխանությունները սա դիտարկում են որպես ներքաղաքական պրոցեսների վրա ազդեցություն ունենալու հարց, առավել ևս ներքաղաքական հարցերի շուրջ պատրաստ եմ յուրաքանչյուր իշխանական ներկայացուցիչի հետ, յուրաքանչյուր հարտակում, յուրաքանչյուր ժամի հրապարակային բանավիճել։ Հարցեր կան, ես էլ եմ քաղաքացի, ես էլ եմ այդ մուրճին խափնվել, ես էլ եմ այդ մեհիտ փռելու հայտարարությունները լսել, ես էլ ունեմ հարցեր ու ակնկալում եմ պատասխաններ, եթե ունեն այդ պատասխաններ կամ պատրաստ են այս հարցերի շուրջ մտնել բանավեճի, մտնենք։ Ձեր դիմաց Ագնես Ախամոյանը չի, որ ապօրինի թմրաշրջանառության մասին հարց տա, դուք էլ նրանի պատասխան իրավացիորեն, այո, իրավացիորեն շատ ճիշտ եք անում, որ հակադարձում եք եւ այդպես եք հակադարձում։ Առիթը կա, հակադարձում եք, որ ձեր վրաններում մարդիկ գերդոզավորումներից մահանում էին, ձեր դիմաց Հայաստանի Հանրապետության քաղաքացի ամտակը ոչ ժողովրդի լեզվով ասած կեղտ կա, ոչ հետևում ականջներ կա, ոչ էլ առավել ևս լավարկումների համար ստացած դրամաշնորներ կա։ Եկեք խոսենք, եկեք այս հարցերի պատասխանը մեր հայրենակիցներին ներկայացրեք։ Եթե ձեզ թվում է ինքնասառեցված հոգևորականին կամ նմանատիպ քոչարյանասերժական այս խմբավորումից պոկելով ինչ-որ խմբավորումներ, անհատներ, պետք է էլի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին բևեռացնեք, ներկայացնեք նախկին ու ներկա ինչ-որ անպտուղ բանավեճ, չարաչար սխալվում եք, դուք ունեք այս ժողովրդի առաջտված խոստումներ, որոնք չեք կատարել։ Բարի եղեք, ազնիվ եղեք, ասեք ժողովուրդ ջան, չենք կատարել, կներեք, չի ստացվել, չեն թողել, համայնքապետը կոռուպցիայի մեջ է թաթախված եղել, բայց քանի որ մերն է եղել, աչք ենք փակել վրեն, 300 000 դրամ տուգանել ենք ծախսված թանակի եւ թղթի համար, անցել գնացել է։ Բարի եղեք, սա պարզ ճակատով մեր հայրենակիցներին ասեք, այս հարցերի շուրջ պատրաստ եմ բանավիճել։ Իսկ ինչ վերաբերում է Եվրոինտեգրմանը և Եվրոմիության անդամ թեկնածուի կարգավիճակին, որ պահին, որ այս իշխանությունները հարկ կհամարեն ընդառաջ գնալ այս օրակարգին և իրենք էլ կհասկանան, որ
հապկը փուչի կառույցի վերջո պետք չի հույս տնել հապկի վրա։ ԵԱՏՄ-ն տնտեսական մեծ փչված փուչի կա, որի պայթյունը ավերակների ավերածել ու տնտեսական դաշտը Հայաստանի Հանրապետությունում, այդ փուչիկը մի օր պայթելու է։ Մի օր Ռուսաստանի Դաշնությունը սանկցիաների տակից դուրս է գալու։ Մի օր դուք լվացքի մեքենա ու ադամանդ այստեղից այնտեղ չարչու նման չեք տանելու ու բերեք։ Ու այս ժողովրդի ու պետության շահը ձեր տնտեսական շահերին չի ստորադասվելու։ Այդ օրը գալու է։ Երբ որ դուք կգտնեք, որ այ Հայաստանի Հանրապետության ուղղությունը պետք է բռնել դեպի Եվրոպական Միություն, պետք է Հայաստանի Հանրապետությունը դիմի և կզգաք աջակցության կարիք, ձեր խոնարհ-ծառան պատրաստ է։ Ես պատրաստ եմ իշխանության հետ, անգամ այն ներկայացուցիչների հետ, որոնց ես համարում եմ օդիոս, որոնց հանդեպ այնքան էլ լավ վերաբերմունք չունեմ, անգամ նրանց հետ պատրաստ եմ ձեռք ձեռքի տված մեր հայրենակիցների դուրը գնալու և խնդրելու, որպեսզի աջակից լինեն այս պրոցեսի։ Էլ ինչ ասենք, որ իշխանության ամենաբարձր մակարդակում, ամենաբարձր էշելոններում շատ լավ հասկանում են ինչ է կատարվում, բայց նրանց սպասարկող հոնորարներ ստացող այդ առեր չեմ գտնում, այդ զանգվածը, որպեսի վիրավորական չստացվի, թող չափի ձևի իրեն ու հասկանա, թե ում հետա խոսում կամ ումա մեղադրանքներ ներկայացնում։ Ձեր քաղաքական առաջնորդները, սա էլ ասեմ ԿՊ-ի մասով ու սահմանափակվեմ, ձեր քաղաքական թիմի առանցքային դեմքերը կոնկրետ պատմական շրջափուլերում շատ կոնկրետ վայրերում են եղել ու նրանց գտնվելու վայրը շատ շատերին անհայտ է եղել, թե ուր են իրանք, ինչի չեն խոսում, ինչն է պատճառը, գուցե վախեր ունեն, գուցե Հայաստանի Հանրապետությունից դուրս գալու արդեն պլաններ են մշակում, բայց այս մարդիկ բաց, հրապարակային, թշնամիներ առանձին դեպքերում ձեռք բերելով, հանուն Հայաստանի Հանրապետության հարատևության ճիշտ դիրքավորվել են։ Նորից եմ կրկնում, թերթեք մեզանից յուրաքանչյուրի վերջին տարիների գործունեությունը, ու դրանից առաջ էլ կարա գնաք, մենակ տեսնելու եք Սերժ Սարգսյանի դեմ անզիջում պայքար մղող երիտասարդ, Ռոբերտ Քոչարյանի դեմ պայքար մղող երիտասարդ, այլ բան չեք գտնելու, գնացեք, փորեք ինչքան կուզեք, ու էլ եմ կրկնում, ժողովրդի կողմից այդքան շատ սիրված ու այդքան ճիշտ բնորոշում տրված այդ անաղուհաց քրդին ուղակի մի վերածվեք, որովհետև անազնիվ է ուղակի, որովհետև տեսեք, ես ինչի չեմ մեկնաբանում ինքնասառեցված հոգևորականին, որովհետև նորից եմ կրկնում, կոնկրետ էտապում մայիսի 8, մայիսի 9 իշխանական թևի բազմաթիվ ներկայացուցիչներ, պատգամավորներ դա փաստում են իրենք, ես ինձանից բաներ չեմ օրտորում, ուղակի լուսանցքում էին, ստվերում էին, սպասում էին, տեսնեին ինչ իրավիճակ կլինի, չէին ուզում բախվել և կարծրատիպեր կոտրել, այ որ հոգևորականը ինչքան էլ հոգևորական է, ինչքան էլ սկեմ և խաչ ունի պարանոցին, իրա գործը քաղաքականությունը չի, դուք անգամ այս տարական նախադասությունը վախենում էիք արտահայտել, որովհետև հարություն շրջանում ըստ ձեզ կար կարծրատիպեր և այդ կարծրատիպերը պետք չէր կոտրել, դուք տրվում էիք Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան զույգի կատարած խաղադրույքին հոգևորականի վրա, որ պետք չի հոգևորականին քննադատել քաղաքականության մեջ։ Իսկ ես միշտ եմ ասել, հոգևորականը այն պահին, երբ որ մուտք գործեց քաղաքականություն, ես ասել եմ, քեզ հետ, պարոն Գալստանյան, նոր կտակարանով չենք շփվելու, նոր կտակարանով քեզ չեմ հակադարձելու, քաղաքական պրոցես է, մտել ես քաղաքականություն, բարի եղի ընդունել այդ քաղաքականության և հարվածները, և լավ կողմերը, և վատ կողմերը, այստեղ գործում են գրված և չգրված կանոններ։ Շնորհակալ եմ, պարոն Մկրտչյան։ Իրականում բավականին խառը զրույց ստացվեց, բայց զայրացնող է իրականում ես ամեն ինչը, որովհետև չի կարելի հռոմի պապուց ավելի կաթոլիկ լինել, չի կարելի ամեն ինչ վերագրել իրեն, իրականում չունենալով որևէ արած գործողություն, 2026-ը սարերի ետևում չի, դա աստված մեզ առողջություն, որ մենք կարողանանք ապրել այդ օրերը, 2026-ին
բազմաթիվ հարցեր եմ նետելու դաշտ, բազմաթիվ, այս իշխանությունները թող պատրաստեն, խորհուրդ եմ տալիս, բացեք 2021 թվականի ձեր քարոզարշավի ամեն մի օրը, ամեն մի րոպեն, որովհետև ես ամեն մի օրվա, ամեն մի րոպեի վրայով կրկին անգամ անցնելու եմ ու տեսնեմ գետնի վրա ինչ իրավիճակ ունենք, խոսում էին Հադրութ, Շուշի դեօկուպացիայից, խոսում էին մեհիդներ փռելուց արդարադատության սիմվոլ մուրճի կիրառումից, բոլորն անխտիր ձախողել եք, չեմ խոսում Հադրութից ու Շուշիից, իմ վերաբերմունքն ակնհայտ այդ դրա մասով, Լեռնային Ղարաբաղի մասով իմ վերաբերմունքն ակնհայտ է, բազմիցս փորձել ենք օգտակար լինել մեր հայրենակիցներին այնտեղի, երբ որ կոչ էինք անում գնալ եւ պրոցեսների մասնակից լինել, նախաձեռնող լինել, կողմ լինել ի վերջո, ոչ թե նստել եւ սպասել ռուս խաղաղապահները ձեզ ինչ կանեն, ոչ թե Արայիկ Հարությունյանը գնալ Ֆրանսիա եւ հայտարարել, որ այնտեղ ռուսների համար մանդատ տվեք, հարգելի ֆրանսիացիներ, մենք ասում ենք գնացեք, բանակցեք, կողմ դարեք, սուբյեկտ դարեք, չարեցին իրենց մուր, իրենց գլուխ, հայտնվեցին այնտեղ, որտեղ որ երևի թե պիտի հայտնվեին, վերջնական արդյունքը բանտն է, ես որ ասում եմ երևի թե պիտի հայտնվեին, վերջնական արդյունքում այս ժողովրդին այսքան տառապանք պարգևած, այսքան արյուն պարգևած մարդիկ ուղղակի պիտի հայտնվեին բանտում, դուք մտածում եք լուրջ, որ ես պիտի ինչ-որ քաղաքական կոնյուկտուրայից ելնելով Լեռնային Ղարաբաղի նախկին նախագահներ եզրույթից խորշելով Լեռնային Ղարաբաղի նախկին նախագահներ կոչվածների վերադարձը օր առաջ Հայաստանի Հանրապետություն փափագեմ, ես փափագում եմ մեր զինվորների, մեր զինծառայողների, խեղճու կրակ հայրենակիցների օր առաջ վերադարձը, ովքեր Բաքվի բանտում են, նոր ամենավերջում նրանք կարող են գալ այստեղ ու պատասխաններ տալ, հարցեր բազմաթիվ կան, պատասխանները պիտի տան, շնորհակալ եմ, իրենց մասով էլ բավականին շատ ասելիք կար, բայց մեկ այլ առիթով կարծում եմ հակադարձումները, եթե Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների կողմից կլինեն, փաստերով Երևան քաղաքի կենտրոնում եղած գույքի առկայությամբ, գույքերի տեղով, վայրով կներկայացնենք գումարային արժեքով, այո, կներկայացնենք ու թող դրա վերլուծությունը եւս մեկ անգամ դնեն չոր փաստերը, համեմատեն, վերլուծեն ու հասկանան, հասկանա, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Մկրտչյան։ Ես եմ շնորհակալ։ Առաջինի տաղավարում զրուցում էի քաղաքագետ Հարություն Մկրտչյանի հետ, կվերադառնանք կարճատև դադարից հետո։